Hi, it's John Barrowner. How on the TV series this week? Talo im zborečken vorov yes kaumem yev vorov duka kak sampa Lamborghiniov sirun hetakshkir avtonerov yev shat sirun grafiko vonts im mot yev urish baner ka es zborkum yes saktsuts ktam verchume tsuts ktam te vonts kashel vor dukel kanak khak ai sens grafiko vor aveli shat hachuk sank sampits voch te khak en sovakan klassicheski sampa vori grafika oynak ints dur chi galis yev mi hat elurnem Georgian batsi zborkits yes esor mi hat informatsiyam zis asel aveli te потому что я сор альянсами. Бать, ватлюра, просто прикол в том, что есть джерцайки. А, есть покровах джерцайк чемкап и маймкап, ев драма в видео нервай таки челли, потому что, ну, мне кич доживаю, есть вичаков видео анель, байся жоджан есть диамарканы видео нервай, дук ми мотацек, де джерцайка канцы, в принципе, вочич. Так, давайте, има анстейк сборочка, жоджан, цюс там тейнче сборочка амка, иск минш ксенки, если сейчас мы вовме, клиес хамем, эвов сам перпеум, это дук ելք ուզում խաղաք հենց իմ սերվերում, Saint Louis-ն ում ես խաղում, առաջի սերվերում, քաղաքի մեջ խաղաք, IP address-ս Sampi, ես կտամ նկարությունը բաշնում, համելիան site-ը է, քաշած չի քաշեք, եւ խաղացեքի մեջ պրոմոկոդ հեշտեգ հովո գրեք, փոքրատարով որ ստանաք 5 միլիոն դոլար ես խաղում, իսկ մենք գնացինք. Սկսենք քարտեզի Ջորջան Էսբորգով, քարտեզը փոխված է եւ ստեղ այսպես Մարսկոյ բոյի պես հետ խաղացել եք։ Իջեկաները, եթե ընկերները հետ եք խաղում, Սոսամպը կակոսկի ասեք ես D19-ում եմ եւ եթե իրանց մոտ էլ Էսբորգեն քաշած լինի եւ իրանք գիտեն դուք տեկուտ կուրտեք եւ այսպես կգան ձեր մոտ։ Ոշմ այսպես քարտեզը հետաքրքիր շատ ֆունկցիոնալ, լիքը բաններ ասեք значоկներ դրած, սիրուն քարտեզը ըստ պրինցիպի։ Так, давайте հիմա ցույց տամ ուրիշ բան Ջորջան։ Նայեք, ստեղ կոմանդ կա Էսբորգում, ոչ շատ Զբորգյում էլ կա, խոսքի նայեք գրում եք ST խոսքի 4 եւ enter եք անում։ Դարավ գիշեր Ժոժան, ST 4-ը նշանակում որ ժամը 4-ն է գիշերը, նայեք ինչ սիրուն գիշեր է Ժոժ։ Պրոստը կյանքը, կյանքը ոչ թե զբորքը։ Նայեք ինչ սիրուն գիշեր է զբորքով, լավ մի հատ արեք մի քիչ քշենք։ Հեսա ցույց մի քիչ հետո ավտոնենը ցույց կտամ Ժոժան գան պակնել, թե ոնց են ստեղ կարակում, ու ինչ ձևի փոխված է առուժեն։ Նայեք ինչ սիրուն լուսին է, պրոստ լուսին է, շատ դասական է։ Հիմա արեք փոխենք խոսքի ST5, օրինակ առավոտվա 5։ Այս առավոտը ինքդ կանը տարբերություն չկա, պրոստ մի քիչ ելա վերև լուսինը, նայեք։ 6 ենք անում եւ Ժորջան ST6-ը, նայեք ինչ кайֆա։ Նայեք ինչ кайֆա։ Միջած շուտով ամառ էսի լեյտնի զբորկայը եւ միանգամից ասեմ զբորկին ես չեմ սարկել, ուրիշ մարդուց եմ վերցրել, Պավլով յուտյուբերից, ռուսական յուտյուբերա, так что միանգամից ասեմ, որ ես զբորկի հետ կապ չունեմ։ Նայեք, ստեղ ինչ սիրուն վասկո դա, ոչ ոմս էս շատ ուժեղ, так արեք հիմա ST7-ը նայենք։ То есть դուք sense կարող փոխեք ժամը, եթե պետքա, եթե դուք սիրում եք առավոտ խոսքի միշտ կարող առավոտը խաղակ կապ չունի, թե որ ժամն եք դուք խաղում, թե որ ժամն է հիմա խաղի սերվերի մեջ։ Так, ST7-ը, в принципе, արդեն առավոտը, գիշերը ցույց տվի, հիմա նայեք, կա մի հատ էլ command, խոսքի ժոգ, նայեք, ինչ տումանը, չէ, ջոգում եք, ինչ ատմոսֆերա է։ Տումանը բան չի, բան, եւ любой момент դուք կարող եք այսպես command գրեք SVSW եւ գրեք 1։ Ու վсё, եղանակը իդեալական կդառնա։ SV1-ը իդեալական եղանակն է, SV2-ն էլ ավ պրինցիպ իդեալական, մի քիչ տումանն է։ SV3 եւ տենց կարող սխմեք գրեք, որը ձեր դուր կգա։ Խոսքի SV5-ի ինչ այսի։ Չէ, միջա, օբլիշնի է, նայեք, օբլիշնի միջ ամբերներն է հայտնվում վերևը։ S մի քիչ պրիզրիշնի է, SV7, то есть զբորքին եթե քաշեք, դուք կարող լուբոյ մոմենտ եղանակը փոխեք, որը ուզում եք։ Կարող անձրվային դնեք, չգիտեմ, թե 24 գրենք, նայեք ինչ է։ Չէ, SV24-ը լավն է։ SV28 խոսքի, SV29-ն է։ Կարող անձրև դնեք, եթե գտնեմ հիմա։ Ժոգը լոր անձրևը չգրա, բայց եսի вообще վախենալու, նայեք, պրոստ էս ինչ արա։ Ոնց որ ուրիշ կա գլնի, ոնց որ horror խաղա, horror սարևել, նայեք լես ինչ է։ Լա։ Շնորհ ես չի գիտե, ես էսի SV45-ն է, ամենավերջինն է։ 45-ը բեղանակ կա փոխեք։ Լա, դայցի всё-таки փոխենք ոսկի 33, նայեք ինչ է։ Դե լավ, լես եղանակով նայեք ինչ հետա քշկիր սյուն եղանակը, ասես դեգին։ Արեք, այտանք ցույց տամ ձեզ ավտոներ Ժորջան, ես քաղի տա կարեք դուր, այս 200 դոլար ա մտնել, աշենք սկում, մտնում ենք։ Так, նայեք Ժոր, ավտոները նայեք ինչ ձևի է, Toyota կա, նայեք Ferrari, ցոսքի սամպում կլասիկ առանց բորկա, ապուշ ավտոներն էս իմիջ, որ դաժ իրական կյանքում չկա, դա BMW, խոսքի BMW կա։ Շատ ավտոներ, ոբշեմ դա փոխված է։ Ուի միջայց ասեմ Ժորջան, եթե ուզում եք ես բորկեն քաշեք, եթե ձեր կոմպը թուլա, կարաք թուլ քաշեք, ես 3-ացիլ կա կդնեմ, մոշնի ՊԿ-ա, եթե ձերը ուժեղ ՊԿ-ը կամպյուտերը, եթե գիտեք որ կձգի sense գրաֆիկա, սրեդնի
grafică, srednji grafică, եւ եթե ձեր մոտ tool compa, tools borka ka kashek, բայց իրանք plus minus նույնն են, просто մի քիչ գրաֆիկը վատ կլինի, բայց վաստալնում նույնն է։ Так, նայեք Mustang-ը խոսքի, в общем, լիքը տաքսի ավտոն կա, էլի Ferrari, դե Lamborghini-ն ամնասիրածս, Lamborghini, так, կարեք լավ դուսել ենք, ժող, դուսել ենք, так, в общем-то, ժող ջան, դա ավտոներներ հիմա արեք այդտանք ցույցտամ ձեզ առուժաները։ В общем, ժող ջան, ոնց տենում եք մեզ, ես արդեն սա գնեցի, նայեք ինչ զենք սա, ես վեկալել եմ, որ ցույցտամ ձեզ նայեք ինչ սիրուն զենքեր, պրոստ են, որ կայֆ է, այն կլասիկ սամպի հետ վաբշե, վաբշե, որ կլասիկ սամպի չի համեմատվում, так, ես դրաբավի կօրինակ, նայեք ինչ ձևի է կրակում, ինչ անիմացիան են, դաժ պատրոններ են գնում վար, նայեք ինչ Realistic sarcata, zene, bana, sac pohata. Nu patron ne-ai pus numele, deci ce mare ce-ta. Aha, n-ai chestii ce zic. Opa. Joc stăc, daje vei calme si ce. Daje vei calme țepla vizor, ce greu, sau e vei vorbi pe un sens bancă. N-ai țepla vizor, hack numic, un noi cinci euro. Esi țepla vizor, ce e țepla vizor, nici am apet. Vons hascața, e te martel nihoski, en muscoma, pati. Duc te na sanov. Arex tu genkele, mi-a tăiat așchi, arex tu genkele, un actapelink miria, arecele, aeroporti tapelink. Miria, все-таки miria. Miria tapelink, joc naiki, hack numic țepla vizor. Aio. Այո, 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 միանք կամի ծերում ասաք, չէ իմ աստը սրավորնա, չէ, պատ չերս պատ չի երվար դրա, իմ սրա միստը որնա պատ ծեպլավիզրի, սա կարմի են, ոպշեմ, պրիկոլի համար էլի սարկաց RP էտ է պետ կլնի, ծեպլավիզրը կարակ հակնեք ու սենց նարկովանցքի սենց բան կտենակար, այս ինչ է պրոստ, այս ինչ գույն էրա, դիա, ծեպլավիզրը պինցպե աշկատում է, նայք մարդիկ կարմի են, ծիպը տակ են, վաստալում պրոստը սախ նեգածիվ ացուստված, նեգածիվ գույն էր, լավ, ոկե, էտի հեջ եմ, այլ մի ատել նայք Так, окей, сейчас читай. Катанен вообще туйна. Так, или ещё каждый раз чуть-чуть. Всё, если банан, ганан, не жоржа, оружие, шатин, оружие. Հիմա արեք ցույց տամ ժողջան շորերը, ըհը ժողջան, ես արդեն մագազինար ադեժդային եմ, ադեժդայի մեջ եմ, եւ նայեք թե ինչ ձևի սկիներ են այս բորկում, այս գետը քաշեք, սենց սկիներ կունենաք, շատ սիրուն սկիներ կաչցնի, բես սամ կաչցնի, օրինակ նայեք ինչ դիտալիզացիա այստեղ վաբշե վայնի, տակ, դավայցի էլ ինչ կաստեք, հետա կշկիշ էլույն պրեսլի բան ման, այս սերյալ մեջ էլ ամի հատ իմ ալիքում այս սկինը, տակ, ոչ ումսը սենց սկինը, արեք սաղ ծույստամ, տակ, էլ ինչ կաստեք պրինսիպի, աչկարիք, տակ, օքեյ, ոպա, այսինչ բանն էլ է, սկինն է, տակ, այսի 4-8 միլիոն արդեն անգնած, տակ, վսյո, ժողջան, պրինսպի նայեք, դի ասենց սկիններ են, հիմա արեք ծուստամ, թե ոնց են կաշում այս բորկին, եթե դուք չգիտեք, ժողջան, ապիսանյում կլնի սիլիչկա, կաշում եք սլաբի, մոշնի կամ սրեդնի կամպյուտրի համար, եվ էպոր կաշիք սենց արխիվալնելու ուիշանով, այդ է սի պրոստ ես, կակ պրիմեր, սենց արխիվալնելու, դուք պետք աչք լիկանեք և իզվլեջ բանը, ֆայլը, իզվլեջ ցիկուշ ու պապկու կամ ուիշ պապկու, սենց իզվլեջի կանում, այս արխիվը, կա արխիվի մեջ պապկա է, պապկեն դարնում է սենց, ոյ, արխիվի դարնում սենց պապկա, ոյնակ էսի, էսի է, չէ մերը, ոպշեմ տա, սենց պապկեն անում եք, դնում եք մեծ պապկա, որ չմ որանա կուրտեգա, պուծ ետո իսկ կաղգզիսկ ձե, ոնց հարմարած ես, ու հետո մտում եք սամպը, դիա ձեր settings-ը կանում, և ստեղ պապկով ընտրում եք տիպը ուրտեք բան է, դիսկ դ է, ընտեղ խոսքի, ու ընտրում եք զբորկի սամպ, ու արդեն ընտրում եք են պապկին, որը դուք կաշել եք, կամ էլ ուրիշ զբորկին, որը դուք ուզում եք դնեք, սենց տի այունակ մատարիք հայ զբորկին, գտա Արմինյան էդ իրշը սխմում եք, և արդեն այդ զբորկին ինկը մերցնելու է, սյո, ստեղ սեյվ եք սխմում, ընտրում եք այդ պապկին, ու արդեն մտրում եք կաղ, ու արդեն տեղ խաղում սաղ աշխատում է, ժողջ են, թե արդցիր առաջանան կարա գրեք կոմենտերում, ես կպատասխանեմ, խաղացեք իմ, ավջշտ իմ զբորկին չէ հետի, ուրիշ զբորկիքը, որ ավելի սիրուն լինի ձեր սամպը, լետնի զբորկա բան, անպայման կաշեք, խաղացեք, հետե սիրում եք լավ գրաֆիկա ձեր, թե հոնեսներ, մերսի դիտում եմ, պակա, պակա